հունիսի 26-ին տեղի է ունեցել ներքին գործերի նախարարության կողմից մատուցվող հանրային ծառայությունների որակի վերահսկողությունը օրվա հրամայական թեմայով քննարկում, որը գլխավորում էր ներքին գործերի նախարարության ծառայությունների մատուցման որակի վերահսկողության վարչության պետ Խաչատուրի Գիթյանը։ Մասնակցում էին նախարարության ենթակա ծառայությունների, ինչպես նաև աջակցություն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին ծրագրի ներկայացուցիչներ։ Խաչատուրի Գիթյանը շնորհակալություն է հայտնել Եվրոպական Միության գործընկերներին ծառայությունների մատուցման որակի վերահսկողության գործընթացների ստանդարտացման ուղղությամբ կատարված համատեղ աշխատանքի համար։ Նա նշել է, որ նորաստեղծ վարչությունը ներքին գործերի նախարարության մասնագիտական կառուցվածքային ստորաբաժանում է, որն իր իրավասության շրջանակներում իրականացնում է նախարարության և ենթակա մարմինների կողմից պետական ծառայությունների մատուցման որակի հսկողությունը, թույլտվությունների ու լիցենզիաների տրամադրման գործունեության նկատմամբ վերահսկողության գործուն մեխանիզմների կիրառման կազմակերպումը և իրականացումը։ Վարչության նպատակը նախարարության և նրա ենթակա պետական մարմինների, ինչպես նաև կազմակերպությունների կողմից մատուցվող ծառայությունների շարունակական կատարելագործման ապահովումն է և այնպիսի ծառայությունների մատուցումը, որը կբավարարի ծառայություն ստացողի սպասումները։ Եվ դրա համար մենք պետք է համատեղ ուժերով լուծենք մեր առջև դրված հետևյալ խնդիրները։ Մատուցվող ծառայությունների արդյունավետության բարձրացումը, կանխատեսելիության ապահովումը և հասանելիության ու ձյուրինության ապահովումը։ Խաչատուրի Գիթյանը հավելել է, որ վարչության աշխատակիցներն իրավունք ունեն անարգել այցելել նախարարության կառուցվածքային ստորաբաժանումներ, ենթակա պետական մարմիններ և օրենքով նախատեսված դեպքերում նաև կազմակերպություններ, օրենսդրությամբ սահմանված կարգով անհրաժեշտ գործողություններ կատարելու, փաստաթղթեր, նյութեր ու գործեր կամ դրանց վերաբերյալ տեղեկություններ պահանջելու և սահմանված այլ գործողություններ իրականացնելու համար։ Վարչության ծառայությունների որակի գնահատման բաժնի պետ Էթերի Գրիգորյանը ներկայացրել է վարչության կողմից մշակված հանրային ծառայությունների մատուցման որակի ապահովման համար նախատեսված ստանդարտները։ Ներկայացվել են նաև միջազգային փորձագետների հետ լավագույն չափորոշիչներին համահունչ մշակված և Հայաստանում տեղայնացված ծառայությունների մատուցման որակի վերահսկողության հիմնական ցուցանիշները, մեթոդաբանությունը։ Ծավալվել է ակտիվ քննարկում կատարողական ցուցանիշների հաշվարկման մեթոդաբանության շուրջ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել համագործակցությունն առավել ակտիվացնելու ուղղությամբ։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին Կոտայքի բաժնի գործընկերների հետ։ Ձեռք բերած փաստական տվյալների համաձայն կատարվել էր հետևյալը. Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի հուլիսի 27-ի որոշմամբ Գալակտիկա Փակ Բաժնետիրական ընկերությանը պատկանող հողամասից Գառնիի գյուղական համայնքին անհատույց տրամադրվել էր 4141 հեկտար տարածք։ Այս գործարքից հետո Գառնիի գյուղապետարանն այցելել բարձրաստիճան պաշտոնյայի մտերիմ ազգական ներկայացած միանձ և ազգային ժողովի աշխատակազմի օրենսդրության վերլուծության և զարգացման վարչության պետի տեղակալը ու համայնքի ղեկավարից պահանջել հիշյալ հողամասից 1.5 հեկտար տարածք հատկացնել իրենց։ Բարձրաստիճան անձանց հրահանգը կատարելու նպատակով Գառնի գյուղի համայնքապետը օրինական հիմքերի բացակայության պայմաններում 2007 թվականի հունվարի 19-ի թվագրմամբ կազմել և ստորագրել է գոյություն չունեցող պաշտոնական փաստաթղթի քաղվածք, ապա խախտելով հրապարակային սակարկությունների մասին օրենքի պահանջները առանց կազմակերպելու հրապարակ Կային արջուրդ, նույն թվականի օգոստոսի 10-ին հաստատել է արձանագրություններ, իսկ օգոստոսի 21-ի պայմանագրով հիշյալ անձանց և նրանց փոխկապակցված ևս մեկ անձի ընդամենը 315,000 դրամով օտարել 1.5 հեկտար հողամասը, այն դեպքում, երբ դրա շուկայական արժեքը 30 միլիոն դրամ էր։ Այս կերպ ծառայողական լիազորություններն օգտագործելով համայնքի ղեկավարը համայնքի օրինական շահերին պատճառել է առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Առերևույթ անցանքի մասին կազմված փաստաթղթերն ուղարկվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Քրեական օրենսգրքի 445-րդ և 283-րդ հոդվածների հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հետախուզվողի վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն իրացրին աշտարակի գործընկերների հետ համատեղ։ Հունիսի 26-ին աշտարակի Երևանյան փողոցի սկզբնամասում հայտնաբերվեց և բաժին տեղափոխվեց Վրաստանի Հանրապետության իրավապահների կողմից 2012 թվականից հետախուզվող 35-ամյա տղամարդը։ Նա հետախուզվում էր Վրաստանի քրեական օրենսգրքի 3 հոդվածով՝ կանխամտածված սպանություն, կանխամտածված սպանության փորձ ծանրաստող հանգամանքներով և ապօրինի զենք-զինամթերք
ձեռք բերելը, պատրաստել է իրացնելը։ Թբիլիսիի բնակիչը անցագործությունը կատարելուց հետո Վրաստանում ապոինի ձեռք էր բերել այլ պետության քաղաքացու անձնագիր։ Այդ կեղծ անձնագրով էլ նա ապոինի հատել էր Հայաստանի սահմանը և վերջին շրջանում թաքնվում էր աշտարակում։ Հետախուզվողը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, մինչ Վրաստանի իրավապահ մարմիններին հանձնելու ընթացակարգի ավարտը։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի համայնքային ոստիկանները ինչպես մի շրջայց էին կատարում սպասարկվող տարածքում։ Ծառայության ընթացքում ոստիկանների ուշադրությունից չի վրիպում ոչ մի դեպք, այս անգամ ևս անմիջապես նկատեցին կասկածելի իրողությունը։ Հունիսի 6-ին սպասարկվող տեղամասում շրջագայություն կատարելիս ժամը 18:00-ի սահմաններում ազատության պողոտայից կողոպուտ կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել և ոստիկանության Արաբկիրի բաժինը տեղափոխվել 20-ամյա մի երիտասարդ։ Պարզվել է, երիտասարդը ազատության պողոտայում կայանված մեքենայի վրայից բացահայտապշտակել է դրամապանակ և դիմել փախուստի։ Վերջինս և նրա վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին։ Տուժողից ընդունվել է հաղորդում, հանգամանքները պարզվում են։ Տեսանյութում պատկերված անձը կասկածվում է Երևանի Երեբունի զանգվածում գործող սահմանափակ պատասխանատվության մի ընկերության աշխատակիցների հանդերձասրահում գողություն կատարելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողները կարող են դիմել ոստիկանության Երեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-57-00-88 հեռախոսահամարներին։ տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառության վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ, այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30%-ի նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի վազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում ևս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա տուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ Police.am համակարգ։ Օրինակ այսպես.
սեղմելով մուտք կոճակը, հայտնում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումներ ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային պոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային պոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային պոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով, տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային պոստ և անցնում SMS շնիկ ROT Police էլեկտրոնային հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին rotpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց և rotpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված ստուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ ստուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում և ստուգանքի չափը կկազմի 4000 դրամ։